Բարերեկո, հարգելի ռուստադիտո, հարցազրույցի տաղավարում երկրում ստեղծված իրավիճակը այսօր քննարկելու ենք Հոյդա բյուրոյի տնտեսական հետազոտությունների գրասենյակի պատասխանատու տնտեսագետ Սուրեն Պարսյանի հետ։ Բարձրացնեմ Սուրեն Պարսյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Պարսյան, նոյեմբերի 9-ից հետո եւ հատկապես հունվարի 11-ի եռակողմ հայտարարությունից հետո իշխանության իշխանական քարոշչա մեքենան լծված է հետեւյալ թեզը հասարակությանը մատուցելու գործում, որը հետևյալն է, որ այսուհետ հնարավորություն է ստեղծվել տարածաշրջանային կոմունիկացիաների բացմամբ և միջազգային բեռնափոխադրումների իրականացմամբ Հայաստանում տնտեսության զարգացման նոր հնարավորությունների ստեղծմամբ և շարունակ այս թեզն են դրել շրջանառության մեջ, որ ահա շուտով շուկաները բացվելու են, թուրքական շուկան բացվելու է, ադրբեջանական շուկան բացվելու է, այսինքն էլի սոցիալական բաղադրիչը մարդկանց լավ ապրելու այդ թեզի վրա են խաղում։ Հունվարի 11-ի եռակում հայտարարությունից հետո ինչի սպասենք մենք այս համատեքստում, խնդրեմ։ Առհասարակ տնտեսական նախագծերը կոչված են լրացնելու կամ հիմնավորելու քաղաքական օրակարգերը։ Այսինքն տնտեսական գործոնը չի կարող գերադասվել քաղաքական առաջնահերթություններից։ Իսկ Ադրբեջանի և Թուրքիայի քաղաքական առաջնահերթությունը այս տարածաշրջանում Հայաստանի ինքնիշխանության, տարածքային ամբողջականության կորուստն է։ Այսինքն նրանք ձգտում են ավելացնել իրենց տարածքները ի հաշիվ Հայաստանի, դա չեն հետաքցնում պաշտոնական և ոչ պաշտոնական հայտարարություններով, այսինքն նրանք ունեն քաղաքական նպատակ ավելացնել իրենց տարածքները ի հաշիվ Հայաստանի տարածքային ամբողջականության։ Իսկ այս տնտեսական ծրագրերը միանշանակ նրանց քաղաքական նպատակներին են ծառայելու առաջին հերթին։ Կարևոր բաղադրիչն է։ Մենք պետք է այդ տեսանկյունից նայենք, մի կողմ թողնելով այն բոլոր պաշտոնական ժպիտները, հայտարարությունները եւ այլն, պետք է այս գործընթացը իր ամբողջականության մեջ դիտարկենք։ Սա մեկ։ Երկրորդը, եթե մենք ուսումնասիրում ենք այն նախագծերը կամ տարբերակները, որոնք առաջարկվում են Ադրբեջանի կողմից, դրանք հիմնականում կոչված են ապահովել Թուրքիա-Ադրբեջան կապը կամ Նախիջևան-Թուրքիա կապը։ Այսինքն նրանք ցույց են տալիս, որ իրենք կոտրում են այդ պատը, որը տարիներ շարունակ եղել է։ Եվ անշուշտ սա նաև մտահոգում է տարածաշրջանի մեկ այլ երկրի, Իրանի, քանի որ Նախիջևան Ադրբեջան կապը այս տարիների ընթացքում տեղի ունեցել Իրանի տարածքով, եւ նրանք այստեղ եւս որոշակի կորուստներ ունեն, տնտեսական նաեւ մասով կորուստներ ունեն։ Եթե մենք մեր հեռուստադիտողներին ցույց տանք քարտեզը, տարածաշրջանի քարտեզը, այդ քարտեզի մեջ պարզ երևում է, որ կետագծերով այն երկաթուղիներն են, որոնք չեն գործում այս տարածաշրջանում այս պահին։ Չի գործում Նախիջևանից Հորադիզ երկաթուղին, չի գործում նաև Իջևանից Ղազախ երկաթուղին և չի գործում Գանձակից Ստեփանակերտ երկաթուղին։ Հիմա այս առաջարկվող տարբերակով ըստ էության փորձ է արվում շահագործել հարավային ուղությունը, այսինքն Նախիջևան, Հորադիս այս երկաթուղին վերականգնի։ Այն դեպքում եւ Հայաստանի համար տնտեսական տեսանկյունից անշուշտ շահավետ կլիներ հյուսիսային ուղությամբ, այսինքն Իջևան, Ղազախ, Գանձակ այդ ուղությամբ երկաթուղի շահագործումը առաջնահերթ։ Հակառակ դեպքում տնտեսական տրամաբանությունից դուրս է մնում, ստացվում է Երևանում արտադրված ապրանքը պետք է իջեցնենք, հասցնենք Մեղրի, այնուհետև հասցնենք Բաքու, որ դրանից հետո Ռուսաստան, այո, իսկ տնտեսական բաղադրիչը, տնտեսական հիմնավորումը շատ թույլ է այստեղ, եւ այն մեծ-մեծ խոստումները, որ մեր ապրանքները կունենան մրցունակություն, տրանսպորտային ծախսերը կնվազեն, դա քիչ հավանական է։ Բացի այդ, կա նաև ժամանակային գործոն։ Այդ երթուղով բեռների տեղափոխումը վստահաբար ավելի ժամանակատար կլինի, քան օրինակ
Երևանից Բեռնատարով Մոսկվա արտահանելը, օրինակ։ Եվ նույնիսկ կարող ավելի էժան այդ տարբերակը լինել։ Հետևաբար, երբ որ նման հայտարարություններ են կանում, մենք պետք է գնահատենք եղած հնարավորությունները եւ վիճակը։ Հատկանշանակ կան է նաեւ այն, որ Նախիջևան հորադիզ այս երկաթուղին, երկաթգծերը մեծամասամբ չեն պահպանվել։ Եվ դա վերականգնելու համար պետք է ներդրումներ կատարել։ Տարբեր հաշվարկներով միջև 400-ից 500 միլիոն դոլար ներդրում պետք է իրականացվի այդ երկաթուղի հատվածը շահագործման հանձնելու համար։ Հարց է, որ երկիրը ինչպես, ով կիրականացնի։ Ակնհայտ է, որ այս պահին Ադրբեջանին հետաքրում է ավելի շատ ոչ թե երկաթուղային ճանապարհը, ավտոմոբիլային, բայց քանի որ Հայաստանին հետաքրում է երկաթուղային ճանապարհը, նրանք վստահաբար դա էլ կբերեն, հա, այսինքն մեղրիով կանցնին երկաթուղի եւ ճանապարհը, բայց երկարաժամկետ կտրվածքով բոլորս էլ հասկանում ենք, որ երկաթուղի տնտեսական հիմնավորումը եւ առասարակ շինարարությունը այդ հատվածի վերականգնումը կասկածել է, ճանապարհը շատ արագ կարող են կառուցել, իսկ երկաթուղու դեպքում բնականաբար չկառուցելու մեխը կարող են հանգիստ բարդել ֆինանսների վրա, հայկական կողմի վրա եւ այլ եւ այլ, այսինքն այստեղ երկաթուղին ուղղակի այն վարակույնն է, որի տակ նրանք, այո, որի տակ ուզում են Նախճեվանի կապ ապահովեն ավտոմոբիլով։ Եվ չկա հաշվարկ, չկա հիմնավորում, չկա փաստորեն այդ երկաթուղին մեզ ինչ է տալու։ Տնտեսական հաշվարկ տակը դրված չկա։ Մենք պետք է հասկանանք, ինչ ապրանքներ ենք արտադրում այս պահին եւ որ չենք կարող անում արտահանել, այո։ Մենք արտանում, մեր հիմնական գործընկերներից է Ռուսաստանի Դաշնությունը, մենք արտանում ենք վերջնական սպառման ապրանքներ, այդ ապրանքների աճը պայմանավորված չէ մեծ հաշվով այս պահի երկաթուղու գործը չգործելով, այլ կապված է մեր երկրում արդիական տեխնոլոգիաներով, ներդրումներով, որոնք չկան։ Եվ դրանց ճակատագրի մասին որևէ հարցադրում, որևէ ծրագիր էլ չկա, այսինքն այս իշխանությունների կողմից, այսինքն ո՞նց են դա փորձելու իրականացնել, ո՞նց են ներդրում բերելու, ո՞նց են նոր տեխնոլոգիաներ բերելու, որ մրցունակ։ Պուլիսային զրույցներ կան, որ հեսա թուրքերը կապիտալի տեր կդառնան Հայաստանը։ Նշեմ, որ արդեն այդ մտահոգությունը կա եւ դա ռումբ կլինի մեր տնտեսության եւ առասակ անվտանգության համար։ Առհասարակ ցանկացած երկրի անվտանգության բաղադրիչը տնտեսական անվտանգությունը։ Տնտեսական անվտանգության տեսանկյունից մենք լուրջ մտահոգվելու տեղիք ունենք, նկատի ունենալով Թուրքիայի եւ Ադրբեջանի տնտեսության հզորությունները, եւ մեր տնտեսվարողները չունեն այդ մրցունակությունը, որ կարողանան մրցել այդ երկու երկրների տնտեսվարողների հետ։ Նախ դիտարկենք ապրանքային խմբերով, եթե նայենք, Ադրբեջանի արտահանման շուրջ 90%-ը կազմում է նավթամթերք։ Նավթամթերքի արտահանումը դեպի Հայաստան, կարծում եմ, նաև ձեռնտու չէ Ռուսաստանի Դաշնությանը, քանի որ այստեղ իր իրացման շուկաներից մեկն է։ Եվ բացի այդ, արտահանումը արտահանման հետ կապված կա բազմաթիվ նորմաների խնդիրներ, օրինակ նույն պատճառով Իրանից չեն կարողանում, օրինակ, բենզին, դիզելային վառելիք բերեն, որտեղ ստանդարտներին չեն համապատասխանում։ Երկրորդ ապրանքախումբը բանջարեղենն ու մրգերն են, որ Ադրբեջանը արտահանում է։ Արդյոք մեր գյուղացիական տնտեսությունները պատրաստ են այդ ապրանքների հետ մրցակցել։ Այն դեպքում, երբ որ նրանք արտադրում են ավելի մեծ ծավալներով, քան մենք, եւ երկրորդը էներգակիրները շատ էժան են, ջերմոցների, օրինակ, գազը, լույսը շատ էժան է։ Մենք անգամ այսօր ունենք այդ խնդիրը, որ այդ շուկան կլանել է լոլիկի, այո, լոլիկի, հայտնի թուրքական լոլիկի, այո։ Նույնիսկ այս դեպքում մենք ակնհայտ ունենք կորուստներ։ Այո։ Թուրքիայի համար դեպի Հայաստան արտահանումը շատ փոքր է, հա, իր ընդհանուր արտահանման 0.1%-ն է կազմում, իսկ մեր ներկրման մեջ թուրքական ապրանքները կազմում են շուրջ 5%-ը։ Այսինքն մենք ավելի շատ մտահոգվելու խնդիր ունենք, եւ
պետք է մեր շուկաները, ներկրման ապրանքները դիվերսիֆիկացնենք, փորձենք գտնենք այլ ընտրանքները միանշանակ, բայց չունենալով այդ այլ ընտրանքները այս պահին, պատրաստ չունենալով նաև տնտեսվարողներին, մենք չենք կարող միանգամից բացենք շուկան։ Ես նշեցի, որ գյուղացիական տնտեսությունները ուղղակի կսնանկանան այս պայմաններում, չեն կարող մրցակցել ոչ ադրբեջանական, ոչ թուրքական գյուղմթերքի հետ։ Նաև նշեմ մի անգամակ տավարի միսը եւս։ Տավարի միսը վերջի տարիների ընթացքում ավելի էժան գալիս է Հայաստան, տեղական արտադրությունը տեղական արտադրության կորուստի կամ կրճատման հաշվին։ Այսինքն սա եւս կխորանա։ Այսինքն մենք ունենք բավականին լուրջ մտահոգվելու առիթ, սակայն կարծես թե ոչ մեկ դա չի հետաքրքրում, ուղղակի սին մեծ խոստումներ են տալիս։ Տեսեք, նաև բացի սոցիալական բաղադրիչը, եթե թուրքական, թուրք-ադրբեջանական շուկան այսպես ձևակերպենք, բացի սոցիալական բաղադրիչը, եթե թուրք-ադրբեջանական շուկան կլանի Հայաստանի տնտեսությունը, մեխանիկորեն նաև արդեն թելադրողի դերում է լինելու և փոխկապակցված է առհասարակ մեր անվտանգությանը, ինքնիշխանությանը, ամբողջ երկիրը սոցիալական բաղադրիչի քողի տակ ինքը կլանելու է։ Տնտեսական լծակները ուշ թե շուտ դառնալու են քաղաքական գործում։ Այո, մեկը միշտ է փոխկապակցված։ Դրա վառ օրինակը Վրաստանն է, որտեղ Ադրբեջանը եւ Թուրքիան ունեն բավականին մեծ ներդրումներ, մասնավորապես Աջայրայի շրջանում, եւ պատական չէ, որ այդ շրջանի բնակչության էթնիկ կազմի փոփոխություն է նկատվում, նկատվում է թուրքական կապիտալի, թուրքական ընկերությունների բավականին ակտիվ գործունեություն, եւ հատկանշական է, որ թուրքական օրինակ նավերը ձեռք են բերում Վրաստանի ծովամթերքի քվոտաների մեծ մասը, այսինքն նրանք ձուկը բռնում են ծովում եւ վաճառում են ին Վրաստանի վրա։ Ըստ էության Վրաստանը նրանց համար դարձել է հումքային կցորդ երկիր եւ իրենց ապրանքները իրացման երկիր։ Նրանց համար Վրաստանը շուկա է, բերում են, իրացնում են իրենց ապրանքները, գնում են։ Նաեւ այս երևույթը հաշվի առնելով մենք պետք է մեր հետևությունները անենք։ Արդյոք մենք կարող ենք մեզ թույլ տալ նման ներդրումներ Հայաստանում։ Ներդրումները պետք է լինեն ոչ միայն մեծ, խոշոր եւ այլ նաեւ որակյալ եւ բազմաշերտ, որովհետեւ հնարավոր է ներդրումներ, որից չօգտվի հասարակությունը։ Դրա վառ օրինակը բազմաթիվ կղզիներ են, որտեղ հյուրանոց է կառուցվում, շատ ճոխ, մեծ գումար է ներդրվում, բայց այդտեղի կղզի բնակիչները չեն օգտվում, քանի որ իրենք իրենց աշխատուժն են բերում, իրենց ապրանքն են բերում, վաճառում են, իրացնում են եւ այդ գումարը հետ են տանում։ Այսինքն մենք պետք է այդ երևույթները հաշվի առնենք եւ մեր երկրի զարգացումը չպետք է կապենք Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ սահմանի բաց կամ փակ լինելու։ Մենք այդ հնարավորությունը եւ ռիսկերը պետք է կշռենք ցանկացած ժամանակ։ Հատկապես պետք է կարևորենք այն երևույթը, որ այս տարածաշրջանում Իրանը եւս բավականին լուրջ գործընկեր է, դրա կատարում ունի։ Մի փաստ նշեմ, որ տարիներ շարունակ, վերջի 20 տարիների ընթացքում Ադրբեջանը քայլեր է իրականացրել երկաթուղին Ադրբեջան-Իրան երկաթուղի բացման ուղղությամբ, եւ նրանք երկաթուղին հասցրել են միջև հարավային կետը իրենց, որտեղից արդեն կարող են միանալ Գիլանի Իրանի հատվածին, կամուրջն էլ է արդեն պատրաստ։ Նույնիսկ ադրբեջանական կողմը $500 միլիոն վարկ է տրամադրել Իրանին, որպեսզի ռաշ աստարա այդ հատվածը եւս շինարարությունը ավարտվի։ Այսինքն Ադրբեջան արդեն իսկ ծրագրեր ունի, որ Իրան Ադրբեջան երկաթուղին աշխատի, այսինքն դա շարունակի միջև Ռուսաստան։ Այսինքն այն մոտեցումը, որ երկաթուղին կգա քասնի ջուղը, հա, ջուլֆայը, ջուլֆայից կմտնի նաև Իրան, ըստ էության իրանական կողմի համար էլ այս պահին մեծ հետաքրքրություն չունի, քանի որ նույն օրինակ այդ հարավային հատված, աստարայի հատվածը նույն թալիշներով բնակեցված հատվածն է, իրենք ցանկանան, որ այդ հատվածով առևտրաշրջանառությունը լինի Ադրբեջանի, եւ բնականաբար Իրանի հանդեպ ավելի լավ են տրամադրված։ Այսինքն բազմաթիվ քաղաքական գործոններ կան, որոնք տնտեսականի հետ սերտ են, եւ պետք է դրանք ընդհանրության մեջ նայենք։
Ամփոփելով կարող եմ ասել, որ այս իրավիճակում ակնհայտ է, որ Ադրբեջանի հիմնական նպատակը ավտոմոբիլային ճանապարհի ապահովումն է Նախիջևան Մեղրիով, այո, Մեղրիով Ադրբեջան։ Երկաթուղու ծրագիրը միգուցե լինի այդ փաթեթի մեջ, բայց այդ փաթեթի իրատեսականությունը շատ ցած է։ Նաև մի փաստ եւս նշեմ այս գործընթացի մեջ, եթե նոյեմբերի 9-ի փաստաթղթում նշված է, որ ռուսական կողմը ստանձնում է պատասխանատվությունը, անվտանգությունը Նախիջևան, Ադրբեջան ուղևորափոխադրման, բեռնափոխադրման համար, ապա որևէ տեղ նշված չէ, ով է պատասխանատվություն կրելու, ենթադրենք Հայաստան, Ադրբեջան, Ռուսաստան այս բեռնափոխադրման ժամանակ առաջացող վտանգների մասով։ Ոչ վաղ անցյալում Ադրբեջանից եկող բեռները, որ խորհրդային Հայաստան էին գալիս, վնասվում էին, հատկապես Սպիտակի երկրաշարժի ժամանակ, ակնհայտ է, որ որոշակի վատ տրամադրվածություն կար այդ բեռների նկատմամբ և վնասում էին ճանապարհին, իսկ դրա մասով որևէ անվտանգության երաշիք չկա, նույնիսկ ենթադրենք որոշում ենք այդ ճանապարհով արտահանենք, անվտանգությունով ապահովել։ Նաև հակասություն կա իշխանության այդ քարոշչական թեզերի մեջ։ Հիշում եք պատերազմի օրերին այդպես գոչյունով, ուռա-ուռաներով հայտարեցին, որ արգելվում է ներգրումը հունվարի 1-ից, եթե չեմ սխալվում։ Մյուս կողմից էկոնոմիկայի նախարարը մի շաբաթ առաջ հպարտանում էր, որ հեսա ադրբեջանական շուկան կբացվի և մեր տնտեսությունը կզարգանա, նաև չկարողանալ հիմնավորել, թե ինչ ի վերջո զարգացում հնարավոր կլինի ապահովել տնտեսության մեջ, երբ որ այս պարզագույն պրիմիտիվ հակասությունը կա գործող իշխանություններին, ինչպես քաղաքականության մեջ, այնպես էլ տնտեսության մեջ բնորոշ է հատվածողական մտածելակերպը, նրանք հատվածական որոշումներ են կայացնում իրավիճակի կամ օրվա համար, ու անցնում են առաջ, դա տնտեսական խնդիրներին էլ է վերաբերում, ոչ մի բանով չի տարբերում։ Այսինքն պոպուլիստական էր այդ քայլը, թուրքական ապրանքների ներգրումը։ Միանշանակ, եթե հաշվի ենք առնում, որ դրանից հետո ինչ քայլեր է իրականացել նույն այս իշխանությունը, իրար հակասում է, մի կոմից խոսվում է, որ մենք արգելում ենք կամ արդեն որոշում կա 6 ամսով ապրանքների ներկրման վերաբերյալ, բայց նաև խոսվում է թուրքական նավահանգիստների բաց լինելու մասին, շուկաների մասին և այլն։ Եթե դու այդպիսի քայլ ես իրականացնում մի երկրի նկատմամբ, այդ երկիրն է քո նկատմամբ այդպիսի քայլ նվազագույնը իրականացնելու կամ սահմանափակելու քո բեռնափոխադրումները, ակնհայտ է այս մթնոլորտում տնտեսվարողները, որոնք ենթադրաբար պետք է որոշում կայացնեին Հայաստանում արտադրություն դնել, փոխարինել թուրքական ապրանքը կամ այլ երկրից օրինակ ապրանք բերել, անորոշության մեջ են, մա չգիտեն այդ գումարը դնեն, բացեն բիզնեսը, թե օրինակ 6 ամիս հետո միգուցե ավելի շուտ որոշումը, որովհետև կառավարության մակարդակով է իրականացվել, կարելի է մեկ նիստում, մեկ 5-7 օր ուղղակի փոխել, եւ այդ ապրանքը, որը ինքը որոշել է արտադրել փոխարինելու թուրքական ապրանքը, կներկրվի Թուրքիայից դարձյալ էժան գներով եւ մեծ ծավալներով, այսինքն դա էլ բիզնեսի համար ճիշտ մոտեցում չի, որովհետեւ բիզնես այս պայմաններում ներդրում չի անի, պետք է ճիշտ գնահատենք իրավիճակը, անկախ նրանից, դարձյալ եմ կրկնում, քաղաքական գործոնը դնում ենք մի կողմ, սուտ տնտեսական տեսանկյունից այս իրավիճակում Հայաստանում ներդրում չի կատարվի, անորոշությունը շատ մեծ է, հատվածողական մտածելակերպ կա, պատասխանատու անձիկ չկան, երբ որ ցանկանում ես տնտեսական հարցով որևէ որոշում ստանաս, խնդիր ունես, որովհետև բոլոր պատասխանատու անձիկ հիմնական խուսափում են պատասխանատվությունից, ամբողջ պատասխանատվությունը ուղղելով դեպի վարչապետը ինքն է որոշում, եւ դրա արդյունքում ներդրումները միջին մեծ ուղղակի սառեցված են այս պահին։ Լավ, վերադառնալով պատերազմին, եթե կարելի անդրադառնալով պատերազմին, պարոն Պարսյան, տարբեր հաշվարկներ են իրականացվում, հիմնականում սիրողական բնույթի, մենք պետական մակարդակով հաշվարկ դեռևս ներկայացված չէ, թե ինչ վնասներ է կրել մեր տնտեսությունը,
մենք Արցախի մեծ մասը կորցրել ենք, դրանով հանդերձ ինչ տնտեսական վնասներ ենք նաև կրել, բազմաթիվ հեկեր, շանքեր եւ այլն եւ այլն։ Դուք ինչ որ մոտավոր հաշվարկներ ունեք իրականացրած, թե ինչ հարված հասցրեց տնտեսությանը պատերազմը նաև Արցախի մեծ մասի կորուստը։ Այս պահին Արցախ պատերազմի բացական տնտեսական հետևանքների վերաբերալ ամբողջական գնահատական չեն կարող տալ, քանի որ տեղեկատվությունը բավականին սուղ է, անորոշությունը մեծ է, նույնիսկ տարածքների մակարդակով չեն հասկանում այս գյուղը կամ այս տարածքը գտնվում է Արցախի իշխանության վերահսկողության տակ, թե ոչ, այլուր մնաց, ասենք, մեծ ծրագրերի կամ նահագծերի մասով։ Ես կարող եմ առանձին ոլորտներով խոսել, որտեղ ակնհայտ ունեն կորուստներ, եւ այդ կորուստները նաեւ Հայաստանին են վերաբերում։ Առաջին խումբը, որի մասին խոսեի, հանքարդյունաբերությունն է։ Արցախում կար մոտ 15 մետաղական հանքեր, այս պայմանությամբ Արցախի իշխանությունների վերահսկողության տակ է գտնվում ընդամենը երկուսը, որից մեկն է գործում՝ Կաշենի հանքավայրը։ Կաշենի հանքավայրը շահագործում է Best Metals ընկերությունը, որը ապահովում է Արցախի հարկային եկամուտների 31%-ը։ Այսինքն, եթե այս ընկերությունը չաշխատի, Արցախի հարկերի 1/3-ը ուղղակի չի հավաքվում։ Այս ընկերությունը արդեն մի քանի ամիս է չի աշխատում, քանի որ այս ընկերությունը իր արտադրական գործունեության համար ջուրը վերցնում էր նոր Մարաղա գյուղից, որը մեր վերահսկողության տակ չէ։ Այո, որը հանձնվեց։ Այո։ Նոյեմբերի 9-ի պայմանագրի արդյունքում։ Այդ ջրի բացակայության պայմաններում այդ գործարանը ուղղակի չի կարող աշխատել։ Հիմա գործարանը եւ նրա սեփականները փորձում են այլընտրանք գտնել, որպեսզի այս ընկերությունը աշխատի, այս ընկերությունում աշխատում է շուրջ 1400 աշխատող, բարձր աշխատավարձեր են ստանում, բացի այդ այս ընկերությունը ապահովում է Արցախի արտահանման մոտ 60%-ը։ Եվ այս հանքարդյունաբերության այս ընկերության շահագործման պայմանավորված շատ հարցեր կարելի է լուծել։ Սա նաև Հայաստանի համար լուրջ խնդիր կարող է առաջանալ, քանի որ այս ընկերության հումքով կամ մետաղով աշխատում են կամ վերամշակում են նաև տեղական ընկերությունները, նաև տեղական ընկերությունների անով դրանք արտահանվում էին Հայաստանից։ Այսինքն, եթե այնտեղ չի աշխատում, Հայաստանի արտահանումը եւս նվազում է, որովհետեւ գաղտնիք չէ, որ արցախյան ընկերությունների մեծ մասը արտահանում էին հայկական ընկերությունների անվան տակ, որովհետեւ միջազգային առումով խնդիր կա։ Երկրորդ ուղղությունը, որ կարող եմ նշել, էներգետիկ համակարգն է, որի զգալի կորուստները մեծ ազդեցություն են թողնելու նաև Հայաստանի վրա։ Արցախում գործում էր 36 ՀԵԿ, որից մեկը մեծ ՀԵԿ, Սարսանգի ՀԵԿ-ը։ Հիմա Արցախի վերահսկողության տակ է գտնվում ընդամենը 6-ը։ Արցախը կորցրել է իր էներգետիկ հզորությունների շուրջ 60%-ը։ Եթե Արցախը նախկինում ինքնաբավ էր եւ կարողանում էր նաեւ տարեկան, արդեն իսկ հաստատված պլան կա, որ 2021 թվականին Արցախից Հայաստանը ստանալու է 330 միլիոն կիլովատժամ էլեկտրաէներգիա, այդ պլանը բնականաբար հիմա 0 է։ Եվ ինքնաբավ էլ չի արդեն դա։ Ինքնաբավ է, չէ, որովհետեւ Հայաստանը արդեն պետք է մատակարարի։ Նկատենք, որ փոքր հեկերի ստացվող էլեկտրաէներգիան անհամեմատ էժան է, այսինքն Հայաստանը պետք է այդ էժան էլեկտրաէներգիան փոխարինի ավելի թանկ Հայաստանում արտադրվող, չգիտեմ, ջեկերի կամ այլ հեկերի էլեկտրաէներգիայով։ Սա բավականին խնդիրներ առաջացնում նաև մեր էներգետիկ համակարգի համար։ Եվ Արցախի հեկերը տարեկան պետական Արցախի պետական բյուջեին վճարում շուրջ 1.7 միլիարդ դրամի հարկեր, այսինքն սա եւս կորուստ է Արցախի տնտեսության համար, կառավարության համար։ Մի կարևոր խնդիր եւս նշեմ, որ այս հեկերից հայ հեկերի մեծ մասը կառուցվել էր հայկական բանկերի ֆինանսավորմամբ կառավարության երաշխիքներով, Հայաստանի կառավարության երաշխիքներով։ Մոտ 1 միլիարդ դոլարի, եթե չեմ սխալվում, հեկերի մասով մոտ 600 միլիոն դոլար։ Այո, 600 միլիոն դոլար
իսկ ընդհանուր 1 միլիարդ, այսինքն պարտավորություն կա բանկերում։ Այո, ստացվում է, որ այդ պարկի տերը ուղակի անուղակի եղանակով Հայաստանի կառավարությունն է։ Այդ հեքերը մեծամասն պապամոնտաժվել են, Հայաստան են տեղափոխվել, չեն աշխատում։ Հիմա բանկերը բնականաբար իրենց գումար ուզելու են, թե որքանով այդ սարքավորումները կկարողանան մնացորդները, վարկային մնացորդները փակել, շատ խիստ կասկածում եմ, հետևաբար պետք է արձանագրենք, որ Հայաստանի պարտքը բանկերին ավելանալու է։ Եթե մենք խոսում ենք նոյեմբերի ընդհանեն 30-ի դրությամբ 7.5 միլիարդ դոլար պարտքի մասին, ապա այս 600 միլիոնի մեջ եւս ունի Հայաստանը պարտք, այսինքն մեր պարտքը ավելանալու է ուղակի կամ անուղակի եղանակով։ Սրա մասին դարձյալ չի խոսվում։ Նաև այլ կազմակերպությունների մասով 1 միլիարդ դոլարի չափով պարտքեր կան կուտակված բանկերում, հիմա դրանց հարցը պետք է եւս քննարկվի եւ որոշվի։ Եվ գյուղատնտեսական նշանակության ապրանքներ։ Այո, գյուղատնտեսական հիմնական ծորենը։ Ոչ միայն ծորենը, մենք կորցրեցինք բավականին լավ որակի վարելահողեր, խոթարկներ։ Մենք տարեկան Արցախում արտադրվում է շուրջ 150 000 տոննա ծորեն, որից 100 000-ը արտահանվում է Հայաստան։ Արցախ ինքնաբավեր նաև ծորենի տեսանկյունից, ի տարբերություն Հայաստանի, որ ինքնաբավությունը ընդամենը 23%, այսինքն Հայաստանում արտադրված ծորենով կարող ենք ժողովրդին պահել ընդամենը 3 ամիս։ Դրանից հետո մենք պետք է ներկրումներ անենք Ռուսաստանից, Ուկրաինայից, նախկինում նաև Արցախից, նաև բանջարեղեն միրգ, որը ներկրվում էր դարձյալ Արցախից, նուր, կարալյոկ, խաղող եւ այլն, ոչ միայն թարմ վիճակում, այլ նաև վերամշակված վիճակում բերվում էր Հայաստան կամ արտահանվում էր Հայաստանից։ Այսինքն սրանք կորուստներ են բավականին մեծ զգալի, նաև այս կորուստների արդյունքում աշխատատեղեր են կրճատվել։ Եվ սոտքի հանքը։ Սոտքի մասով եւս բավականին մեծ խնդիր ունենք, սոտքը Հայաստանի խոշոր հարկատուն է, 4-րդ հարկատուն է։ Սոտքի արտադրանքը կամ սոտքի արտահանումը կազմում է մեր արտահանման 4%-ը։ Սա լուրջ թիվ է այն դեպքում, երբ որ հիմա մենք այս դոլարի կարիք ունենք, որպեսզի կարողանանք մեր դրամի փոխարժեքը գոնե կայուն պահենք։ Եթե այդ ոսկին չարտահանենք, դոլարը չկա, մեր դրամը ավելի կարժեզրկվի, ավելի պարզ ասած։ Այսինքն մենք այս խնդիրը ունենք, ու այս խնդիրը բավականին մեծանում է, անորոշության պայմանավորված։ Սոտքի թեր շահագործումը կամ թե բեռնվածությունը ազդում է նաև հայկական երկաթուղու վրա, քանի որ հայկական երկաթուղու բեռների մոտ 50%-ը հանքակարն է։ Այո։ Այսինքն սա էլ եւս կարող է առաջացնել, որ նա երկաթուղու ոլորտում սակագների փոփոխության։ Եվ այսինքն փոխադարձ կապված բազմաթիվ հարցեր կան, որոնք առ այսօր անտեսված են։ Եվ տնտեսության վիճակը այսօր եթե նկարագրենք, արդեն խիստ տեսանելի են թանկացումները, տնտեսական անկումը երկնիշ թվի է, կարծես թե մոտենում, այո, եւ դեկտեմբերի 30-ին նաեւ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ հաստատվել է հարկային քաղաքականության նոր ծրագիր, որով փաստաթղթի տարբեր ծառայություններ հարկվելու են ավելացված արժեքի հարկով, մենք բյուջեի ճեղքվածքը լցնելու, բյուջեն լցնելու նաեւ խնդրի առջև ենք կանգնելու, ում հաշվին է դա իրականացվելու ի վերջո, փոքրի, միջինի, մեծի հաշվին է իրականացվելու, այս պայդրությամբ մեր տնտեսությունը ինչ վիճակում է եւ ինչ հնարավոր ելքեր եք դուք տեսնում, եթե ներդրումներն էլ չկան մյուս կողմից փաստորեն։ Մինչև պատերազմը մեր տնտեսությունը արդեն իսկ բավականին վատ վիճակում էր, ունենք մոտ 6%-ին հասնող տնտեսական անկում այդ պահին, դրա հիմնականում պայմանավորված էր կորոնավիրուսով, լոկդաունով եւ տարբեր հանգամանքներով, եւ այդ թույլ տնտեսության պայմաններում մենք մուտք գործեցինք պատերազմ։ Պատերազմը մեծ կարճաժամկետ եւ երկարաժամկետ հետևանքներ է թողել եւ թողնելու մեր տնտեսության վրա։ Կարճաժամկետ հետևանքը բնականաբար ներդրումների կրճատումներ, սառեցումներ, ծախսերի վերանայումներ, որտեղ մենք բավական ծախսեր վերանայեցինք պատերազմական ծախսերի հաշվին, նաև պատերազմական գործողությունների արդյունքում մենք ունենք պետական պարտք,
որի մասին դեռևս եւս չի խոսում։ Պատերազմը ճակերտավոր թանկ հաճույք է։ Դա ամեն օր բավականին այո, սպառազինության մասով։ Եվ այդ զենք զինամթերքը մենք ստացել ենք։ Անկախ ամեն ինչից ռուսական կողմը մեզ մի մասը նվիրել է կամ ցածր գնով է մեզ տվել, բայց դրա համար մենք պետք է վճարենք։ Ես վստահ եմ այս պայդույցամ դերևս վերջնական հաշվարկներ արված չեն, դեռ կարծում գերատեսչությունը իրար հետ աշխատում է, բայց դա եւս բավականին մեծ գումար է լինելու եւ դա ձևակերպված է իմ կարծիքով այս պայն որպես վարկ փոխարություն, որ հետագայում պետք է Հայաստանը մարի այս կամ մոտ 1 միլիարդ դոլարի ներսում։ Այո, տարբեր թվերի մասին խոսում, այսինքն մեր այդ 7.5 միլիարդին եւս դա էլ պետք է գումարենք։ Այս պարտքը ներդրումների կրճատումը, տնտեսական անկումը, հիմա 11 ամիսների հաշվարկով մենք ունենք 7.2% տնտեսական անկում, պաշտոնապես հաստատված։ Պաշտոնապես, բայց կարող է երկնիշ դառնալ։ Միանշանակ է, որ անկումը ավելի մեծ է, քան պաշտոնական վիճակագրությունը, դրա վառ օրինակը բիզնեսն է, ցանկացած բիզնեսի հետ խոսեք, ինքը երկնիշ անկում ունի իր շրջանառության մասով։ Եվ այդ խնդիրը բնականաբար այս կամ այն ձևով արտահայտվելու է եւ արտահայտվում է, դրա վառ օրինակը վարկերն են։ Եթե օրինակ միջև պատերազմը ժամկետած պարտավորությունները կամ վարկեր 2-3% են, հիմա մի քանի անգամ ավելացել են բանկերում։ Հիմա բանկերը խնդիրներ ունեն այդ գումարները հավաքագրելու մասով, իսկ բիզնեսի մի մասը իրենց գույքն է դրել կամ մարդկանց մի մասը գույքն են դրել եւ բանկերը գնալու են գույքի հետևից նաեւ։ Իսկ սրանք բավականին ցավոտ գործընթացներ են, որը խորը սոցիալական, տնտեսական հետևանքներ են թողելու մեր տնտեսության մեջ արդեն երկարաժամկետ հաշվարկով։ 2021 թվականը մենք մուտք գործեցինք թույլ տնտեսական համակարգով, ֆինանսական համակարգով, մենք չկարողացանք պլանավորած հարկերը հավաքագրել, եւ դրա արդյունքում բնականաբար ավելի ցածր պլանավորեցինք 2021 թվականի պետական բյուջեն, եւ որպեսզի կարողանանք մենք լրացուցիչ վարկ վերցնել 2021 թվականի ընթացքում, իդեպ նախատեսվում է շուրջ 700 միլիոն դոլարի չափով ավելացնել վարկը կամ պարտքը, դրա համար մեզ վարկ տրամադրող երկրները, կազմակերպությունները պահանջում են, որ մենք ավելացնենք մեր վարկունակությունը, այլ կերպ ասած մենք պետք է ավելացնենք մեր հարկային եկամուտները։ Ոչ մի երկիր կամ ոչ մի կազմակերպություն սնանկացող կամ եկամուտներ կորցնող մարդուն կամ կազմակերպությանը վարկ չի տրամադրում։ Հիմա կոնկրետ մեր դեմ դրված է պահանջ եւ ձեր նշած դեկտեմբերի որոշումը հենց այդ այդ պահանջը բավարարելուն է կոչված։ Իսկ այդ պահանջը ով պետք է իրականացնի կամ ում հաշվին է դա իրականացվել։ Իրականացվելու է կրթության, առողջապահության ոլորտների եւ փոքր թանկացումը փոքր միջին բիզնեսի հաշվին։ Այսինքն սա հստակ է։ Նրանք որոշել են կրթության եւ առողջապահության ոլորտները հարկել ավելացված արժեքի հարկով, դրա արդյունքում 15-20%-ով ծառայության գները կավելանա առողջապահական, կրթական, նույնիսկ այն մոտեցումը, որ դրանց այդ գումարների մի մասը մենք պետ պատվեր կբերենք, կարծում եմ դա արդարացված չէ։ Դու այդ սոցիալական ոլորտներից հավաքագրելու ես օրինակ 200 միլիոն դոլարի չափով գումար, 30 միլիոն կամ 50 միլիոնը վերադարձնել ես, դա մեծ էֆեկտ չի տալու։ Միանշանակը, որ մենք պետք է ավելացնենք մեր հարկային եկամուտներ, բայց դա չպետք է անենք սոցիալապես խոցելի խմբից կամ սոցիալական ոլորտներից։ Մենք պետք է անցնենք պրոգրեսիվ համակարգին։ Այս իշխանությունների վերած համահարթ եկամտային հարկի քաղաքականությունը, որը որդեգրվեց 2020 թվականի հունվարի 1-ից, իրեն չարդարացրեց, ձախողեց ամբողջությամբ։ Նրանք ասում են, եկեք համահարթեցնենք, մարդիկ իրենց եկամուտները կավելացնեն, բիզնեսը կաճի եւ այլն, եւ դա հետ կբերենք։ Հիմա արդեն կարող ենք փաստել, որ նրանք ձախողել են այդ քաղաքականությունը եւ այդ 40 միլիարդ դրամ հարկերի զիջումը խոշոր բիզնեսին, բարձր աշխատավարձ ստացողներին հիմա լրացվում է հաշի բնակության։ Թանկանում են ալկոհոլային խմիչքներ, ծխախոտը, բենզինը, դիզելային վառելիքը, նաեւ նախատեսվում է փոքր միջին բիզնեսի համար հարկային ռեժիմների փոփոխություն։ Միջև 115 միլիոն դրամ շրջանառություն ունեցող տնտեսվարողները աշխատում են շրջանառության հարկի ռեժիմում, որը բարենպաստ էր կարելի էր 1-2% հարկ վճարելով աշխատել։ Հիմա
իրենք նախատեսում են, որ 70 մոտավորապես 70-80 միլիոն շրջան առությունից բարձր ունեցողներին տանել հարկման դաշտ, ընդհանուր հարկման դաշտ, եւ նրանց հարկը կդառնա արդեն 4-8%, այսինքն մի քանի անգամ կավելանա իրենց հարկային բեռը փոքր միջին բիզնեսի, այս դեպքում կարող ենք խոսել միջին բիզնեսի համար։ Դրան գումարվում է գազի թանկացումը, էլեկտրաէներգիայի թանկացումը։ Մենք ունենք մի շարք մարտահրավերներ նաեւ գազի, էլեկտրաէներգիայի դեպքում, կապված դրամի արժեզրկմամբ, կապված այս իշխանությունների գազային բանակցությունների ձախողման հետ, մենք ձախողեցինք բանակցություններ եւ դրա արդյունքում բարձր 165 ԱՄՆ դոլարի այդ գինը շարունակվելու է նաեւ 2021 թվականի առաջի եռանցակում, այն դեպքում երբ որ Վրաստանի չեցրես 10%-ով, Մոլդովան 125, Բելարուսյան 127 ԱՄՆ դոլար են վճարում։ Սա խնդիր է, սա անկախ իշխանությունից խնդիր է եւ պետք է որոշում կայացվի այս ուղղությամբ։ Սա անձի հարց չէ արդեն, սա տնտեսական համակարգի փլուզումն է արդեն գնում։ Մեր երկրում տնտեսությունը, բիզնեսը ուղղակի չի կարողանում աշխատել, շահութաբեր չէ։ Օրինակ նշեմ, 2020-21 թվականի ընթացքում, երբ որ առաջացավ օբյեկտիվ խնդիրներ էլեկտրաէներգիա եւ գազի բարձրացման համար, ամբողջ բարձրացման բեռը դրվեց բիզնեսի վրա։ Հիմա բիզնեսը թանկ գներով էլեկտրաէներգիա է ձեռք բերելու, արդեն փետրվարի 1-ից, եւ թանկ գներով արդեն գազ է ձեռք բերում։ Այսինքն դա դրվեց դարձավ պոպուլիստական նպատակներ, որ ժողովուրդ ձեր գազի գինը թողում ենք նույնը, բայց չեն ասում, որ բիզնեսի համար արդեն իսկ բարձրացրել են, եւ նույն ժողովուրդը մարդիկ սեղված գազը ԱԳԼԿՉԿ-ներից ձեռք են բերում 30-40 դրամ ավելի թանկ։ Այսինքն դա թաքցնում են, քաղաքական առումով ցույց են տալ, տեսեք, մենք մարդկանց համար գազի սակագինը կամ էլեկտրաէներգիայի սակագինը չենք բարձրացրել, բայց բիզնեսին մեծ վնաս են հասցնում, աշխատատեղ է փակվում։ Նույն մարդը, որ աշխատանք չունենա, աշխատավար չստանա, նույնիսկ նույնը մնացած սակագինը չկարողանալու վճարում։ Այսպես շարունակվելու դեպքում հնարավոր է չկարողանանք խուսափել կոլապսից եւ արդեն կանգնենք լուրջ խնդրի առջեւ, օրինակ հնարավոր չլինի վճարել աշխատավարձերը, թոշակները վճարել եւ պետությունը չկարողանա իր ստանձնած պարտավորությունները կատարել։ Պետությունը 2020 թվականի իր ծրագրերը նույնիսկ չի կարողացել կատարել, հատկապես կապիտալ շինարարական ծրագրերի մասով։ Վերջի տարիներին ինչ է տեղ ունենում, երբ որ իշխանությունը, պետությունը, կառավարությունը հասկանում է, որ ինքը չի կարողանում ընդհանուր բյուջեն ապահովի, կապիտալ շինարարական ծրագրերը, ենթակառուցվածքներ, ջրամբարներ եւ դա չի կատարում, այդ գումարը օգտագործում է ընթացիկ ծախսերը ֆինանսավորելու համար, դրանով թոշակ է տալիս, աշխատավարձ է տալիս եւ այլ եւ այլ, այսինքն ի հաշիվ տնտեսության զարգացման ինքը ընթացիկ խնդիր է լուծում։ Հնարավոր է նաև այս տարի այդ նույն տրամաբանությունը շարունակվի մեծ հավանականությունը, բայց դրանով մեր ըստ էության ռումբը մեծացնում ենք տնտեսության, պայթելից ավելի մեծ վնաս է տալու։ Կարող է 1 տարի, 2 տարի էլ ենթադրենք այս տրամաբանությամբ շարունակվի, բայց դրա արդյունքում պայթյունը ավելի մեծ է լինելու, սայնս ոչ ոք չի շահել, այդ թվում նաև գործող իշխանությունները։ Շնորհակալ եմ զրույցի համար, պարոն Վարսյան, հարցազրույցի տաղավարում երկրում ստեղծված իրավիճակը քննարկում էինք Հոյդաբյուրոյի տնտեսական հետազոտությունների գրասենյակի պատասխանատու տնտեսագետ Սուրեն Վարսյանի հետ, ամուր եղեք, հանդիպենք վաղը։